հիասթափված։ Ամեն դեպքում Փաշինյանն ու իր թիմակիցները պնդում են, որ փորձում են նաև երկխոսել, հետաձգում են շրջանառության հարկի բարձրացումը որոշ ժամկետներով եւ այլն։ Գիտեք ոնց, հիասթափված ոնց որ իմ համար սենց է, էլի, ասենք, իրոք շատ փնթի օրենք են ընդունել։ Փնթի օրենք ընդունել ասելով ինչ նկատի ունեմ, ասենք, օրինակ, վերցրել են մենակ հարկային հիմնավորումն է, այսինքն օրենքի տակը, որ դուք հիմա վերցնեք, մենակ հարկային աճուրդներն են։ Իսկ դրա տակը 55,000 մարդ է, ոնց որ, ու տարբեր խնդիրներով, տարբեր ոլորտներով, գոնե կակ մինիմում պետք է ինչ որ ձևի ֆոկուս խմբերով, որ գոնե այս հատվածին, ասենք, այդ հարցը ոնց է լուծելու։ Օրինակ, մի հատ օրինակ բերեմ, ավտոմեքենաները, որ ենթադրենք դուք ավտոմեքենան խփել եք, եկեք այդ ավտոմեքենան սարքելու ենթակա չէ, տանում եք, վաճառում եք, չէ՞։ Հիմա դուս է գալի։ Օրինակ, իրանք պետք է գնային, օրինակ, այդ ավտոմեքենաների այդ գործանողներին տենային, ինչքանով է իրակ տեսական, ու այդ մարդը ենթադրենք, այդ բաղը չեմ հիշում, օրենքով տես բան նախատեսված է, էլի, այդ ավտոմեքենան որ քանդում ես, բայց այսինքն դուս է գալի, դու պետք է հատ-հատ գույքագրես, ինչքան ժամանակ է ծախսելու, ու կամ ասենք, էդի պահի տակ էս մի կտորը քանդում են, հետո էս մի կտորն են քանդում, հետո նենց չէ որ միանգամից են քանդում։ Դուս է գալի, չգիտեմ, ասենք, ես Հայաստանի տվյալներին չեմ տիրապետում, բայց մի հատ էական հատված ոնց որ այդ օրենքից դուրս է մնացել, որովհետև պրակտիկայում երևի համարյա անհնար է, հա, իրանք տեսականորեն հնարավոր է, բայց պրակտիկայում անհնար է։ Ու ամենակարևորը այդ մարդկանց այդ լրացուցիչ աշխատանքը, որ անում են, Հայաստանի Հանրապետությունում լրացուցիչ արժեք չի ստեղծվում։ Էդի մի ոլորտ, երկրորդ ոլորտը, ասենք, այդ նույն մրգի փոքր խանութներն են։ Մրգի փոքր խանութները, ասենք, տեսեք, ամենակիչը, որ սենց վերցնենք, իրանք ամեն օր միրգ, ինչ որ միրգ թափում են, ճիշտ է։ Դրա համար պետք է ակտավորեն, դրա համար հատուկ ձև կա, որ պետք է հարկային տեսչությանը իրազեկեն։ Այդ մարդը ամեն օր մի ժամ ավել է աշխատելու, որ այդ թղթը, էդի լավագույն տարբերակն եմ ասում, որ մի ժամ, բայց հնարավոր է, որ մեծ հավանականությամբ մի ժամից շատ։ Սկզբից մի ժամից շատ, հետո կիջնի մի ժամ, բայց ինքը ամեն օր պետք է այդ թուղթը լրացնի։ Այդ դրանից մեր Հայաստանի Հանրապետությունը ինչ օգուտ, որ մենք այդ մարդու կյանքը ավելի վատացրեցինք, չէ՞։ Լավ, եթե հիմա այս որոշումը մնա նույնը, ոչինչ չփոխվի, որոնք պետք է լինեն ձեր քայլերը։ Գիտեք ոնց, նս պատրաստի քայլեր չունենք, մի հատ կարևոր բան էլ կա, եթե մենք մի օրինակ ստե գայինք, ասենք, այդ 55,000 մարդու է ձեռք տալի, ես կոնկրետ Քյավառից եմ, մարզերից մարդիկ կան, որ օբյեկտիվ պատճառներով չեն հասնելու ստե։ Այսինքն հնարավոր է նաև նրանք կան միանան, տեսնեն, եթե Չէ, ես ճիշտ ասած, այդ մի ինչ որ, չգիտեմ, օրինակ, նու, Քյավառի մակարդակով, ասենք, 50 հոգի կա, կգան, հա։ Նու, Քյավառը իր գյուղերով, ասենք, 50 հոգի կգան, այնպես օբյեկտիվ, բոլորի ներվերը տաշում է, ասենք, բայց կամ, ասենք, տեսեք, ընդ օրինակ խանութներ կան, որ այդքան էլ էլի տենց, ասենք, 60 տարեկան մարդ, հա, իրա մի հատ փոքր խանութ ունի, այնքան քիչ է պատվեր տալի, որ, ասենք, դաժե ագաքիչները կարող է գան, իրա պատվերը չգրեն, ասենք, դե, ինքը, ասենք, 5000 է ուզում, ասում, չէ, գոնե մի 15,000-ի պետք է լինի, որ ես Տեսեք, լրացնեմ։ արդեն ինչքան ժամանակ է, հա, այս ակցիաները լինում են այս պահանջով, ինչու իշխանությունը տեղի չի տալիս, այսինքն հպարտ քաղաքացի չի համարում ձեզ, հարկատու եք, հերոս եք ի վերջո։ Առաջինը ասեմ, որ իրոք սխալ են անում, որ ասե, խնդիրը գիտեք ոնց է, իսկ տեղի չի տալի, որովհետև մեր կողմից էլ մենք ենք քիչ հավաքվում։ Ես հաստատ համոզված եմ, եթե հիմա ստե օրինակի համար հենց այդ թվաբանությունն է, էլի ասում, եթե օրինակի համար ստե մի լինենք 2500 հոգի, հաստատ տենց իրանք հանգիստ չէին նստի։ Դերա խաղալու, հա, մարդն։ Ասենք, եթե մարդիկ բողոք ունեն, պիտի գան ստե, ստե խնդիրը, Իսկ ինչի՞ չեն գալիս, ի՞նչն է խնդիրը, երկու խնդիրը, ասենք, կարող պատմեմ երեկվա խոսակցությունը մեր Արսենի հետ, օրինակ, կոնկրետ մարդ, հա։ Մեր Արսենն ով է։ Մեր Արսենը ծաղիկի խանութ ունի, ընդ որում Հակոբ Արշակյանն էլ մի հատ անդրադարձել էր, որ ինքը մի հատ ծաղիկի խանութի հետ խոսացել է, գիտեք, իրան բացատրել է, ու տենց էլի, որ կարա, իր կյանքը շատ լավ է լինի, լիքը սխալներով, ասում, անդե ասում է, ասենք, օրինակ, ինքը, չգիտեմ, օրինակ, երեկ էլ տեսա, այդ մարդը բանը գոք չունի, հիմա էլ ուզում է, ինչ աներ։ բան, մինչև ծխախոտը, հա, ծխախոտը, ասենք ոնց են վերահսկելու, լիքը օրենքներ կա ու դա արդյունքում մեր պետության պետականության արժեքն են գցում այտենց։ Եթե օրենք ընդունում ես, այդ օրենքը չի աշխատում ու նույնը այս օրենքը, օրենք են ընդունել, որ իրան, նու, հնարավոր չէ էլի, ասենք, ու տեսականորեն կարող է հնարավոր է, բայց էսի չի աշխատի։ Ուղղակի չի աշխատի։ Ամեն մարդ մտածում է, լավ, ընդունած, ես ինչ ձև սրանց խաբեմ։ Ես դուք Գավառում ինչ գործունեություն եք իրականացնում։ Մեր մթերային խանութ։ Եվ հունվարի 1-ից այս փոփոխություն ուժի մեջ մտել, հիմա արդեն մարտի 10-ն է։ Այս ընթացքում դուք վճարում արել եք, այս փոփոխված ձևով եք Վճարումը տեսեք ինչ ձև է։ Ես ճշմարտության համար ասեմ, որ մթերային խանութների պարագայում, եթե վեկալ ենք մենակ վճարումը հարկային, երևի այտենց վատ չէ էլի, սենց ասեմ։ Ու մանավանդ օրինակ իմ նման մարդու համար, ով դրանից մի քիչ գլուխ է հանում։ Բայց այդտեղ խնդիրն է նա, որ հարկատուների մի հատ մեծ մաս, ասենք, այդ օգում ոնց որ ավելի քիչ կվճարեմ էլի, տենց ասեմ։ Այսինքն դուք Գավառից ամեն անգամ գալիս եք, բայց այս կողի առևտրականները չեն գալիս։ Ինչով եք պայմանավորում։ Այսինքն հույս չունեն կամ մտածում են, որ իսկապես նստած տեղը Նիկոլ Փաշինյանի իշխանությունը որոշում կփոխի։ Այս ընդհանուր անտարբերությունը միանշանակ չեն հավատում, միանշանակ չեն։ Այս ձեր բուն հարցի չէ, այլ բոլոր տեսակի հարցերի վերաբերյալ կա համընդհանուր անտարբերություն։ Չէ, դե գիտեք, մեր երկրի դեմը լիքը ավելի մեծ խնդիրներ կա, որ ընդդե համախմբումը էական շատ մարդ է պահանջում։ Հիմի այս խնդրի շուրջ, այս խնդիրը շատ պարզ է։ Այսինքն ընդդե ոնց որ մի քանի շերտ ունի այդ բարդ խնդիրները, որ կան, տարբեր գործոններ կան, բայց ստե պարզ է ու այդ մարդիկ ոնց որ դրա մեջ են։ Այս արձագանքյան արտիկ։ Շնորհակալություն։